չի կարող ճշմարտությունը լինել չհիշվող, դժվար անկալելի այնպիսի անուններով, որ պետք է անգիր անել, որ չմոռանան։ Կարծում եմ, ճշմարտությունը միշտ պարզ է, հասարակ և հասանելի այն հողի վրա, գյուղում, աշխարհի ծայրին աշխատող և ամեն ինչից անտեղյակ մարդու համար։ Այդպես պետք է լինի ճշմարիտ գիտելիքը, բոլորին հասանելի, նույնիսկ մտավոր հիվանդներին հասանելի։ Իրենք ինտուիտիվ պետք է զգան, որ այդ է ճշմարիտը, եթե անգամ նրանց ուղեղը նորմալ չի աշխատում, կամ մեզ է թվում, որ նորմալ չի աշխատում, երբեմն մարդ կա վերագրում են հոգեկան հիվանդություն, բայց բոլորիցս արթուն է։ Իրականում դա հոգեկան հիվանդություն չի, դա մենք ենք հիվանդ, ինքը առողջ է։ Այդպիսի բաներ կա, որը նույնպես լայն թեմա է և գուցե մի օր անդրադառնանք։ Այսինքն մեկ նաև կարևոր դիտարկում էլ անենք, որ 100%-ով ոչինչ չենք ընդունում, եթե դա հիմնավորված չի, վերջի վերջո, որովհետև մենք ծնվել ենք մարմնի մեջ, մենք բնության մասնիկն ենք և մեր չափը այդքան է, դա էլ համեստության մի չափանիշ է։ Ինչպես կարող է օրինակ մեղուն իր գործը թողած հանկարծ սկսի փորձել հասկանալ, թե ինքը ինչպես է ստեղծվում, ինչպես է ծնվում, սկզբում ինչ է լինում, արդյոք այդ ծաղիկը, որ իր սննդի աղբյուրն է, արդյոք ինչպես է աճում, դա իրեն ինչ պետք է, ինքը համեստ հանգիստ անում է իր աշխատանքը, այդպիսին է նաև մարդիկ, բայց մարդը կատարելագույն էակն է և իր հնարավորությունները աշխարհիկ սահմաններում անհավատալի մեծ են, բայց հրեշտակ չենք, երկնային չենք, իսկ թե այդ էակները կան, թե ոչ ինչպիսին են, մենք ուղղակի իրավունք չունենք անցնել այդ սահմանը։ Մեր գործը չվերջացրած, մեր խնդիրը չլուծած, այնքան խնդիրներ ունենք չլուծած, մեկ էլ հանկարծ ես պետք է իմանամ ճշմարտությունը, որ ովքեր են ապրում երկնքում, քանի հոգի, ինչ են անում, ով ինչի համար է ծնվել, մեր ինչ գործն է։ Ստեղծվել ենք, անենք ամեն մեկս մեր միսիան, մեր փոքրիկ միսիան։ Այ, եթե անգամ տրվի այդ գիտելիքը, միայն այդ դեպքում կտրվի, եթե համեստ ես։ Այնպես որ սրանք նյուանսներ են, որ անհրաժեշտ է զգալ և երբեք չի հակասում մեր տրամաբանությանը։